Կարմիր լույսի տակով անցնելու ակտ լինի, թե հարկայինի նշանակած տուգանք, եթե հարցը բանկային հաշվի արգելանքին է հասել, ճիշտը հարկադիր գալ տեղում արձերն վճարելն է, պնդում է Արագաչափի տակ նկարված երիտասարդ այս մեքենայատերը։ Տերմինալով որ վճարում ենք, միջև մի երկու օր իրոք չեն կարող գործարքանի։ Այսինքն արգելանքը շարունակում է ուժի մեջ մնալ։ Իսկ այստեղ միանգամից ա լինում։ Մի քանի ժամվա մեջ։ Հարկադիր կատարումն ապահովող ծառայության սպասարկման կենտրոն, մարդիկ շատ գալիս են, ինչպես ճանապարհային ոստիկանությունից, կայանման կարմիր գծերի ու գույքահարկի համար քաղաքապետարանից ստացած ծրարներով, այնպես էլ դատարանների կատարողական թերթիկով, նաև բանկային ամենատարբեր պարտավորություններ կատարելու։ Գործարք ունեմ անելու բանկում, պետք է ասի վճարի, որ ընդեղ անեմ, որ ես նոր կարող ունեի գործարք անել։ Ուղղակի ոնց է կատարված։ Հա, զուտ դրա։ Իսկ բանկում չէի կարող այդ վճարը կատարել։ Չէ, պետք է ասեղ վճարեի։ Որ արագ լինի։ Այո, այո։ Արգելանքը հանելն այստեղ արագ է ստացվում, մուծած գումար անմիջապես մուտք անելու շնորհիվ բացատրում է քաղաքացիների սպասարկման գրասենյակի պատասխանատուն։ Ի տարբերություն բանկում կատարվող վճարումների, մեզ մոտ ավելի արագ արգելանքը վերացվում է, քանի որ գումարը միանգամից արտացոլվում է տվյալ բաժնի հաշվեկշտրին։ Երբ բնակիչը հարկադիր հասած այս կամ այն պարտքը բանկում կամ տերմինալով է վճարում, այդ մասին ինֆորմացիան ֆինանսական համակարգից իրենց է հասնում, երկու օղակները կապող էլեկտրոնային վարույթների շտեմարանի միջոցով բացատրում է ծառայության տեղեկատվական տեխնոլոգիաների բաժնի պետը։ Այս ծրագիրն է նույնականացնում առևտրային բանկից ստացած քաղաքացու վճարման մասին հաղորդագրությունը, այն համեմատում վարույթի տվյալների հետ։ Եթե պահանջվող գումարն ամբողջությամբ է մարվել, արգելանքը հանվում է։ Ցանցից պատահական ընտրած մի օրինակի վրա բացատրում է Դավիթ Կնյազյանը։ Պատասխանված է բանկի կողմից, որ ինքը կատարել է 16,300 դրամ վճարումը, իսկ հիմա այս վարույթը արդեն կարճման ենթակա է։ IT ոլորտը գերակա հրճակած Հայաստանում աշխատանքի այս տեմպը ընդունելի չէ։ Գործընթացներն արագացնելու նպատակով օրերս կենտրոնական բանկի ղեկավարն ու արդարադատության նախարարը փոխմբռնման հուշագիր ստորագրեցին, համաձայն որի ցանցում կներդրվեն թվային նոր լուծումներ, ինչը թույլ կտա ինքնաշխատ եղանակով էականորեն կրճատել ապա արգելադրման ժամկետները։ Ներկայիս գործող ժամանակահատվածը 3-ից 7 օրվա ընթացքում է կատարվում, նախատեսվում է ծրագրի ամբողջական ներդրումից հետո այն հասցնել մինչև 1-2 օրվա։ Որոշված է քաղաքացու վճարումից հետո արգելանքի հանել նարագացնելու ծրագիրը պետք է մշակի հարկադիրը այն տրամադրի կենտրոնական բանկին, որտեղից էլ կապահովեն համակարգի ներդրումն առևտրային բանկերում և վճարահաշվարկային կազմակերպություններում։ Ամբողջը կտևի մաքսիմում 6 ամիս, վստահեցնում է արդարադատության նախարարի խորհրդականը։ Հարկադիր կատարումն ապահովող ծառայության հատվածում մինչև 3 ամիս են տևելու աշխատանքները, թվային լուծումները արդեն կյանքի կոչելու տեսանկյունից, այնուհետև մոտավորապես նույն չափ ժամանակ էլ անհրաժեշտ է լինելու, որ բոլոր բանկերը, ինչը փոքրի շատ է բարդ գործընթացը հաշվի առնելով, որ բանկերից ցանկացածն ունի իր յուրահատուկ ներքին գործընթացները, ներդրվի այս թվային լուծումը։ Ըստ Լիանա Թովմասյանի, որոշ բանկերի դեպքում բարեփոխման արդյունքը քաղաքացին կզգա մինչև ամառ։ Հերմինե Բաղդասարյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։